Ձեր քննարկման եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության և Ասիական Զարգացման Բանկի միջև Հայաստան-Վրաստան սահմանային տարածաշրջանային ճանապարհի Վանաձոր-Բագրատաշեն հատվածի բարելավման ծրագիր վարկային համաձայնագրի նախագիծը, որի շրջանակներում նախատեսում է վերակառուցել և բարելավել մոտ 51.5 կիլոմետր ընդհանուր երկարությամբ Հայաստանի հյուսում Վանաձորից Ալավերդիով դեպի Վրաստանի սահման Բագրատաշեն գնացող M6 մայրուղին։ Այդ թվում նաև ձեռք կբերվեն շինարարության վերահսկման խորհրդատվության, ծրագրի կառավարման աուդիտի, անվտանգության միջոցառումների իրականացման, ինչպես նաև ճանապարհային անվտանգության վերաբերյալ խորհրդատվության ծառայությունները։